Այսօր մարտի 22-ն է, օրը 5:07-ի, եթերում Խուստուփառուստը անկերության կապանդուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, բարի երեկո։ Թուրքիայի հարավարևելյան շրջանակ նահանգում գտնվող Ջուդի լեռան վրա Թուրքիայի անվտանգության ուժերի և քրդական աշխատավորական կուսակցության զինյալների միջև երեք սկսած բախումների ընթացքում սպանված թուրք ոստիկանների թիվը հասել է 6-ի, վիրավոր ոստիկանները 8-ն են։ Ինչպես տեղեկացնում է Habertürk-ը, ոստիկանության հետ բախումների հետևանքով սպանվել է PKK-ի 7 զինյալ։ Ոստիկաններին հաջողվել է ձերբակալել միայն մեկ ահաբեկչի։ Այս պահին ոստիկանական գործողությունը Ջուդի լեռան մոտակայքում շարունակվում է։ Զինյալներին գտնելու համար ուղղաթիռներ են օգտագործվում։ Հիշեցնենք, որ Նովրուզի տոնակատարությունը նշող քրդերի և թուրքական ոստիկանության միջև բախումները սկսվել են մարտի 18-ից, այն բանից հետո, երբ թուրքական կառավարությունն արգելեց տոնակատարությունների անցկացումը, թույլ տալով տոնը նշել միայն մարտի 21-ին։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախամարոտ։ Կայացել է Կապանի ավականն ու հերթական նիստը։ Շամյան փողոցի նշանի հարցով, որ ես հանդիպել եմ բնակիչները, այդ բնակիչները ճիշտ ասած, որ չեն գործող, չեն այդ այլ խնդրել են, որ եթե հնարավոր է, ես նշանակեմ։ Ջրի համաշխարհային նորվան նվիրված սեմինար Dinogold Mining Company-ի նախաձեռնությամբ։ Մեր ապագա սերունդը դա մեր երեխաներն են և ծրագրի հիմնական կոչը այն է, որ երեխաների մեջ սերմանենք էկոկրթության և էկոդաստիարակության սերմերը։ Ջրային ռեսուրսները հարկ է խնայել։ Մենք անխնաչ ենք օգտագործում այս պահին, սակայն ասեմ, որ ճիշտ չի բաշխվածությունը օգտագործման առումով։ Կապանի ավականին 5:07-ի գումարել էր հերթական նիստը, այն վարեց քաղաքապետ Արթուր Աթայանը։ Հագեցած օրակարգի վերաբերյալ ավականու անդամները ունեին միասնական կարծիք և որևէ խնդիր չի առաջացել ներկայացված հարցերի վերաբերյալ։ 5:07-ի Կապանի քաղաքապետարանում տեղի ունեցավ Կապանի համայնքի ավականու հերթական նիստը, որը վարեց Կապանի քաղաքապետ Արթուր Աթայանը։ Նախքան օրակարգը հաստատելը, Կապանի քաղաքապետը հակիրճ անդրադարձավ օրախնդիր մի շարք հարցերի։ Շամյան փողոցի նշանի հարցով, որ ես հանդիպել եմ բնակիչները, այդ բնակիչները ճիշտ ասած, որ չեն գործող, չեն այդ այլ խնդրել են, որ եթե հնարավոր է, ես նշանակեմ։ Ասեմ, դե որ ոչ մի խախտ չկա, համապատասխանեցված է ԵԱՀԻ վարչության հետ և ոստիկանության հետ, ամեն ինչ ճիշտ է։ Մենք ես հիմա խնդրել եմ, որ եթե հնարավոր է, այդ պահը երկու շենք հետ։ Ամեն դեպքում սա ամեն երևորեն խախտում, որովհետև այսօր վստահ մեր 4 հեկտարով մեկ կամ 2 հեկտարով մեջ արվել, որ ձեր հրատարակների շարքում ենք 14 շենք մարսպետան էր համատեղ, ես 2015-ին մենք կապիտալ վերանորոգել ենք։ Տունել լուսավորման խնդիրը տեղակալը իր մոտ նշեց գնայի, վերելակների հետտապված լսեր եք Կաջանի կոնդակորդային կոմբինատը և հատկացել և մենք վերցել ենք քաղաքում ամենայն վատ վիճակում գտնվող և չաշխատող և ուսակը ես ինքս անձամբ հետևել եմ և հիմնականպես մասը Բաղաբերդ ասում է, որ արդեն չի մտահատել չի եղել, մեծ օգնություն դա կարվի։ Շների հետ կապված ես համաձայն չեմ ձեզ, որովհետև նոր պայմանագիր, որ Լյովա Բազարյան Լևոնը հետակապված առաջում են թրատվում և ասեմ, որ բավական է պարտականը, որ դրես ամեն առավոտ նայմ եմ, դեղ համարած դրետ հետեն ծոր չկա, որ զոհեր չվում։ Հա, այսպեսի խանդիրը։ Օրակարգի առաջին կետով ավականին հավանություն տվեց քաղաքի շրջակա միջավայրի և բնակչության առողջության պահպանման 2013 թվականի ծրագրի նախագծին։ 2013 թվականին, ուրեմն մեզ համայնքին են նախատեսվում, հրապարական ծրագիր իրականացնել 13,122,000 դրամ։ Ուրեմն նշված գումարի աշխատանքի գումարը, ուրեմն կատարել, կազմել ենք և ձեզ հետ հնարկման ենք ներկայացնում նոր բնապահպանական ծրագիր, որտեղ կա
փոփոխություն էր, ինչպես նկատել եք։ Ուրեմն մենք նոր փոփոխություններից մեկը դա Կապան քաղաքի Արամանոյան փողոցի մայթերի տարածքման աշխատման տարածքերի վերականգնման եւ բարեկարգման աշխատանքներն են։ Իվերգոր փողոցը կարող ես ասել, ուրեմն աճակցություն Կապան քաղաքի ժամանակի ընդհանրությամբ ոչ ոք ուսնական հատածությունների բուժկետերի ձևորայքով, ուրեմն սակավորելու եւ այլ ուրեմն միջոցներով։ Այս երկու դրությունները մտցված են ուրեմն բնապահական ծրագրով։ Խնդրում եմ ուրեմն տարբեր համազանություն օֆիսի մի կարողanak ուղարկել առողջապահության եւ բնապահական նախարարությանը։ Ֆինանսատնտեսական բաժնի պետ Կարեն Հովանիսյանը ներկայացրեց բյուջեում կատարման ենթակա փոփոխությունները։ Կապանի թիվ 1 երաշտական դպրոցին հատկացվում է 3,119,700 դրամ, Կապանի թիվ 2 երաշտական դպրոցին 3,640,600 դրամ, Կապանի թիվ 3 երաշտական դպրոցին 3,514,100 դրամ եւ Կապանի մանկական արվեստի դպրոցին 1,987,200 դրամ։ Սա պետական բյուջեից որպես սուբվենցիա կատարվի համայնքին։ Եվ ծախսային մասում կավելանալ սուբսիդիան նշված գումարի շարքով բյուջեն նաև կատարենք որոշակի նախատեսումը որոշակի փոփոխություն կատարել, ավելացնել Կապանի վթարային օգնության ծառայության համար համակարգի ձեռքբերելու համար 400,000 դրամ, խաղահրապարակի counterparty international միջոցների հաշվին կառուցող խաղահրապարակի նախագծային աշխատանքների համար գոնա նախատեսում է ավելացնել 260,000 դրամ, Կապանի ակումբագրային վերանորոգման Պաղաբերդի ակումբի վերանորոգման համար 1,000,000 դրամ, հիմնական այս փոփոխությունները դրանց հետ է կապված այսօր։ Համայնքային ենթակայության հիմնարկներում հաստիկացուցակի եւ աշխատավարձի փոփոխությունների նախագծերը նույնպես հավանության արժանացան։ Առաջին հարցը վերաբերում է մարդուց նախադրության ուսումնական հաստատությունը բուժքի մասնիկի դրույթին գրքով ավելացմանը։ Բացատրություններ տալու, եթե անկարշություն կան, կբացատրեմ։ Մանկապարտեզ է գտնվում առաջական թաղամասի հարող տարածքում, մենք բացատրական թաղասում, այո, բացատրական բավական խիտ բնակեցված թաղամասը, այնտեղ անկարշություն կամ մեծ հասակներ են օգնելու, մենք կարող ենք օգտագործել բուժքույրի հաստիքը նաև ոչ միայն մեր մանկապարտեզների երեխաներին ծառայությունը մատուցելու համար, այլ նաև ինչ-որ ձևի աջակցելու բնակիչներին թաղամասում ապրում։ Եթե մենք նպատակարմ արին գտնում մեր աջակցությունը դրել թաղամասի բնակիչներին եւ հայոց հարցը վերաբերում է մեր մարզադպրոցի դահլիճի օգտագործման խնդիրներին։ Դուք գիտեք, որ մեր մարզադպրոցի դահլիճը բավական մեծ տաքսություն է ներկայացնում եւ ցաների պարապմունքների համար եւ քաղաքացիների համար։ Եմ մենք առաջարկում ենք այնտեղ ունենալ դահլիճի թերթապան։ Նոր հաստիկ։ Հավաքանին հաստատեց Կապանի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի եւ համար 11 նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրենների թեկնածությունը։ Հաստատվեցին օրակարգում ընդգրկված մնացած 10 հարցերը, որոնք առնչվում էին տարբեր թաղամասերում գտնվող հողամասերը համայնքային սեփականություն ճանաչելուն, ուղակի վաճառելուն եւ հրապարակայնորեն օգտարելուն։ Հաստատվեցին նաեւ Counterparty International կազմակերպության հայաստանյան ներկայացուցչության եւ Կապանի միջև կնքված համագործակցության հուշագրի շրջանակում իրականացվող ծրագրերի համաֆինանսավորմանը համաձայնություն տալու մասին նախագիծը։ Ջուրը աստիճանաբար դառնում է այն ռեսուրսը, որը պակաս կարևոր չէ, քան վառելիքը։ Տեսաբանները կարծում են, որ 21-րդ դարի երկրորդ կեսին ջուրը դառնալու է պատերազմների պատճառ։ Մինչ այդ այն համարում ենք մատչելի հումք եւ ցավոք շռայելում ենք։ Մարտի 22-ը ՄԱԿ-ի կողմից հայտարարված է որպես ջրի համաշխարհային օր։ Ջուրը ռազմավարական ու կենսական մեծ նշանակություն ունի, ուստի ջրի պաշարների կայուն կառավարումը շատ կարևոր է։ Մարդկության գոյատևման համար 21-րդ դարի գերնպատակներից մեկը համարվում է աղտոտված ջրի վերածումը մաքուր ու անվտանգ պաշարի։ ՄԱԿ-ի հրապարակած տվյալների համաձայն աշխարհում մարդկության շուրջ 40%-ը խմելու ջրի նորմալ պայմաններ չունի։ Հայաստանում ջրի պաշարները թեև քիչ չեն, բայց եւ շատ համարել չի կարելի։ Ջրային ռեսուրսները լինելով ռազմավարական մեծ նշանակության, ասեմ նաև խիստ անհրաժեշտություն ունեն նա պահպանելու, ճիշտ կառավարելու, ինչպես նաև ճիշտ օգտագործման տրամադրելու։ Մեր հանրապետությունը ջրային ռեսուրսներով աղքատ չէ, եթե հարուստ չէ, ապա նաև աղքատ չէ, ինչպես նաև մեր
հարավային ավազարը, որ ընդգրկում է ողջ Սյունիքի մարզը։ Ուրեմն ասեմ, որ հարավային ավազանը ընդգրկում է Որոտան, ողջի և Մեղրի գետ ավազանները, որոնց գետային հոսքը տարեկան կազմում է 1 միլիարդ 393 միլիոն խորանարդ մետր ջուր։ Այդ թվում Որոտանի գետավազանում 725 միլիոն խորանարդ մետր ջուր, ողջի գետավազանում 502 միլիոն խորանարդ մետր ջուր և Մեղրի գետավազանում 166 միլիոն խորանարդ մետր ջուր։ Սա գետային հոսքերի մասին է, կան այս ստորերկրյա ջրային ռեսուրսներ, որոնք հիմնականում խմելու ջրի պաշարն են հանդիսանում, դրանց թիվը 258 միլիոն խորանարդ մետր ջուր է, օգտագործման պաշարը 68 միլիոն խորանարդ մետր ջուր։ Այսպիսի ցուցանիշների առկայությունը, սակայն, չի նշանակում, որ ջուրը կարող ենք անխնա օգտագործել։ Ի դեպ, ջրի օգտագործման 5 ուղղություն է ընդունված՝ խմելու, ոռոգման, ձկնաբուծության, արտադրական և հիդրոէներգետիկ։ Նշված բոլոր 5 ուղղությունների համար տարեկան մի քանի միլիոն խորանարդ ջուր է ծախսվում։ Ոչ թե մենք անխնա չենք օգտագործում այս պահին, սակայն ասեմ, որ ճիշտ չի բաշխվածությունը օգտագործման առումով։ Սա կապված է նաև աշխարհագրական դիրքից, ինչպես նաև հիդրոտեխնիկական կարոցների ոչ ճիշտ տեղադրվելուց կամ նաև արկա չլինելուց։ Բազմաթիվ համայնքներ կան, որոնք քիչ սակավաջուր են համարվում, թեկուզ շատ մոտիկ տարածությունում իրենք ջրի պաշար ունեն, բայց իրենք սակավաջուր են համարվում։ Ասեմ, ջրային ռեսուրսները հիմնականում օգտագործվում են 5 նպատակով։ Առաջի հերթին ջուրը տրվում է բնակչությանը խմելու տնտեսական նպատակով։ Այս առումով ասեմ, ավազանում օգտագործվում է ավելի քան 57 միլիոն խորանարդ մետր ջուր։ Այդ թվում խմելու տնտեսական նպատակով ջուրը շահագործում են, սպասարկում են օպերատորի կողմից, այդ ջերմուխ կոյուղի հարավային մասնաճյուղի կողմից 23 համայնքում ընդամենը, իսկ մնացող համայնքները իրանք սեփական ուժերով սպասարկում են։ Երկրորդ ոլորտը ոռոգման նպատակով ջր օգտագործումն է, որ անցած տարվա տվյալներով ոռոգվել է 6049 հեկտար և ավելի քան 38 միլիոն խորանարդ մետր ջուր օգտագործվել է։ Հաջորդ ջր օգտագործման տեսակը ձկնաբուծության նպատակով է, որ մոտ 8 միլիոն խորանարդ մետր ջուր է օգտագործվում տարեկան ձկնաբուծության նպատակով։ Արդեն հաջորդ նպատակը արտադրական նպատակով է, մեր ավազանում հատկապես այդպիսի ջր օգտագործման քանակներն է շատ, թեկուզ ջր օգտագործողների քանակը շատ է, ջրի օգտագործման քանակը այնքան էլ շատ չէ, ընդամենը 55 միլիոն խորանարդ մետր ջուր է օգտագործվում, իսկ ամենից շատ ջր օգտագործման նպատակը դա հիդրոէներգետիկ նպատակովը։ Ջրային ռեսուրսների կառավարման գործակալության հարավային ջրավազանային կառավարման բաժնի պետ Արամ Գրիգորյանը, խոսելով ջրի որակական ցուցանիշների մասին, նշեց, որ վերջին տարիներին ջրի որակի լավացում է նկատվում։ Պետք է ավելի ուշադիր լինել ջրի օգտագործման առումով, ջրի աղտոտման առումով, և օրինակ ես արդեն մի քիչ ինձ ավելի լավ եմ զգում, քան 3 տարի առաջ, որովհետև ջրի որակական ցուցանիշները ըստ շրջակա միջավայր մոնիտորինգի կենտրոնի տվյալների բավարար են արդեն։ Ճիշտ է, դեռևս այն մակարդակի չեմ, բայց կամաց-կամաց որակական առումով մի քիչ ավելի լավանում են։ Արամ Գրիգորյանը հանրությանը հորդորում է ջուրը ճիշտ ու խնայողաբար օգտագործել։ Thank you.
Ջրի նպատակային եւ ճիշտ օգտագործումը կարեւորում են նաեւ Dino Gold Mining Company ընկերության պատասխանատուները։ Նրանց անկեղծ մոտեցմանը կասկածելու առիթ չունենք, քանզի ընկերությունը առաջինն էր տարածաշրջանում, որը Գեղանուշի փոչամբարում ստեղծեց փակ համակարգ։ Բնապահպանական ծրագրերի շրջանակներում այսօր ջրի համաշխարհային օրվան նվիրված միջոցառում էր կազմակերպել Dino Gold Mining Company ընկերությունը։ Կապանի դպրոցներից հրավիրվել էին բարձր դասարանցիներ, ովքեր քիչ թե շատ տեղեկացված էին օրվա խորհրդին և գիտեին ջրի կարևորության մասին։ Մեր ապագա սերունդը դա մեր երեխաներն են և ծրագրի հիմնական կոչը այն է, որ երեխաների մեջ սերմանենք էկոգրթության և էկոդաստիարակության սերմերը, եթե կարելի այդպես ասել, և քանի որ մեր ծրագրի առաջին կետը համընկավ ջրի համաշխարհային օրվան հետ, այդ իսկ պատճառով սկսեցինք հենց այս օրվանից, և մենք պատրաստել ենք փոքրիկ շնորհանդես, որտեղ կխոսենք ջրի վերաբերյալ ընդհանրապես, և մինչև այսօր մենք երեխաների համար հայտարել ենք մրցույթ ստեղծագործության ձևը, որտեղ երեխաները պետք է ներկայացնեին իրենց մոտեցումը որպես ջրին, որպես ստեղծագործություն։ Սա ուղղակի որպես ոգեշնչող ինչ-որ բան էր, որպես երեխաները ավելի ակտիվ մասնակցեին։ Ջրային ռեսուրսների բազմակողմանիությունը ներկայացնելու նպատակով Dino Gold Mining Company-ի բնապահպանության բաժնի ավագ մասնագետ Հասմիկ Մկրտումյանը կազմակերպել էր շնորհանդես և երկխոսություն։ Նա հիշեցրեց, որ մարդու առօրյան կախված է ջրից և չի կարելի անտեսել ջրի նշանակությունը։ Աշխարհի տարբեր շրջաններում ջրի հանդեպ վերաբերմունքը և նրա օգտագործման ձևերը տարբերվում են և կախված են մշակութային ավանդույթներից, տեղական սովորույթներից և հասարակական արժեքներից։ Ջուր կծախայր, մի սարը ջուր այն թուխ ու ժիր տղամ բուջուր, և որի բուն մտաչուկամ, նրան ձայն էր միշտ խողանջում, ծարամներին ջրի կանչում, ախ, այդ ջրի ձայնը վկա, ես էլ էի այդպես կանչում, բայց իմ ձայնը չեր կարկաչում, խմում էին ու փող չկա, գդակս էին գլխիս քաշում, ծաղրի աչքով սիրտս մաշում, Ընկերության ծրագիրը բազմաբովանդակ է և մի շարք փուլերից է բաղկացած։ Որպես ընդհանուր տեղեկատվություն ջրի, որպես այդպիսին դրա վերաբերյալ և իրականացնում ենք մոնիտորինգ, այսինքն ջրի նմուշարում և ջրի որոշակի բաղադրությունների որոշում այնինչ, որ անում ենք մեր ընկերությունում։ Ուղղակի անվտանգության տեսանկյունից ներսում կանենք, ոչ փողոցում, ոնց որ պլանավորել էինք։ Ի դեպ աշխարհում գրեթե 1 միլիարդ մարդ չունի խմելու ջրից օգտվելու հնարավորություն, իսկ 2.6 միլիարդը դրա համար անհրաժեշտ սանիտարական պայմաններ։ Մեզ մոտ այդ խնդիրը քիչ թե շատ լուծված է և անհրաժեշտ է պահպանել ունեցածը։ Կանանց մեկամսյակին նվիրված միջոցառումները շարունակվում են։ Հերթականին, որը կայացել է Կապանի քաղաքապետարանի համար 1 նախադպրոցական ուսումնական հաստատությունում, մասնակցել է նաև մեր նկարահանող խումբը։ Նախակրթարաններում շարունակվում են կանանց միամսյակին նվիրված միջոցառումները։ Հատկապես փոքրիկների համար տոնը առավել մեծ խորհուրդ ունի։ Այդ հենվկայում նաև Կապանի համար 1 մանկապարտեզի միջին խմբի սաների հուզիչ ելույթները, որոնք նվիրված էին մայրիկներին։ Տոնական միջոցառմանը երեխաները նկարագրեցին, որ գեղեցիկ ու բարի կերպարը խոսեցի նրա հոգատարության ու նվիրվածության մասին։ Փոքրիկներին միացավ նաև Ավետ Աբերձի ձեռնակը, որն իր հետ մայրիկներին ուղված շնորհակալական ուղերձ էր բերել, իսկ Գարունը նրանց տոնը շնորհավորեց անուշ ծաղիկներով։ Մանուկների հանդեսին ներկա էր Գարունը ավետող ծնծաղիկը, ու միացան նաև մյուս ծաղիկներն ու միասին շուրջ պարբռնեցին։ Երեխաներին հաջողվեց մայրիկների օրը հաճելի ու գեղեցիկ դարձնել, նրանց ուրախություն ու ժպիտ պարգևել։ Այն աշխատանքը, որը կատարում են հաստատության դաստիարակները, ծնողները բարձր են գնահատում։ Շատ լավ են ներկայացել, շատ լավ դաստիարակները, բան հոգատար են, չգիտեմ, հանդեսը շատ մեծ հաճույք է պատճառը մեզ։ Շատ լավ սովորացնում են, շատ հոգատար են, շատ, չգիտեմ, առաջին տղես ուրիշ մանկապարտեզ էր հաճախում, ես փոխել եմ, այստեղ շատ լավ է։ Տոնը առիթ էր, որ երեխաները մեծարեին ու գովաբանեին մայրիկներին և իրենց անկեղծությամբ ջերմացնեին նրանց սրտերը։ Եթերում խոստուփ հեռուստաընկերության Կապանլուր լրատվական ծրագիրն էր, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Բարի գիշեր։